Պրոշյանի կոնյակի գործարանն արդեն նոր շենք ունի։ Ընդարձակ ու լուսավոր սրահներում այսուհետև հնարավոր կլինի ներկայացնել ընկերության ողջ տեսականին, իսկ մառաններում պահվող տակառները հյուրերին կպատմեն խաղողից մինչև գինի և կոնյակ անցած երկար տարիների մասին, որոնցում թնդության աստիճանից բացի հայկական կոնյակագործության և գինեգործության ավանդույթներն են խտացված։ Ոչ միայն սա նոր մասնաշենք է, ևս մեկ նոր մասնաշենք է մեր գործարանի համար, այլ նաև խորհրդանիշ, այլ նաև դեմք, որով ճանաչելի կլինի գործարանը, որով ճանաչելի կլինի հայկական կոնյակը ընդհանրապես ամբողջ աշխարհում եւ Հայաստանում, եւ ցանկություն ունենք այս շենքի որակով ցույց տալ, որ մենք ինչ որակով ենք մոտենում մեր ամբողջ աշխատանքներին եւ մեր խմիչքներին մասնավորապես։ Այսօր բացում ենք նաեւ մեր նոր հոսքագիծը, որը իհարկե նոր որակ է հաղորդելու մեր խմիչքներին։ Հայկական կոնյակն ու գինին մեծ պահանջարկ ունեն դրսում, բայց նոր շուկաներ նվաճելու և եղած դիրքերը պահելու համար մշտապես հետևողական լավ աշխատանք է անհրաժեշտ։ Պրոշյանի կոնյակի գործարանի արտադրանքը բարձր գնահատականի է արժանանում ոչ միայն սովորական սպառողի կողմից։ Армянский это самый лучший. Вот сколько мне надо было пробовать, то армянский отличается. Один раз попробуешь, узнаешь, что больше не хочешь другого пить, не захочешь никогда. Սա արդեն տաուն խաուս է։ Մեկ, երկրորդը սա է միջյալ, երկուս, երրորդը բոլոր կոմունիկացիաները գործարանի արդեն համախմբվում են մի շղթայում, որը որ իր արդյունքը անպայման պետք է տա։ Այսօր չկա որևէ ֆեդերալ ցանց, դու պատկերացում եք դա ինչ, հա, նու աշան ցանց կամ մետրո ցանց կամ օկեյ ցանց, այսինքն բոլոր ֆեդերալ ցանցերը այսօր ներկայացվում է այդ ցանցերում Պրոշյանի կոնյակի գործարանի տեսականին։ Նրանք արտադրում են բավականին լավ, թե կոնյակ, թե մրգագինիններ, թե մրգաուղիներ, եւ ընդհանրապես լավ արտադրանք են տալի մեր հայ սպառողին։ Պրոշյանի կոնյակի գործարանը արտադրական ծավալների աճի հետ մեծացնում է նաեւ մթերումների ծավալը։ Սա տնտեսության մեջ ներդրումների առումով տարեստարի աճ ապահովող գործընթաց է։ Պրոշյանի կոնյակի գործարանը այս գործարանից բացի ունի նաեւ երկու մասնաճյուղ, որոնք ավելի հզոր են, կարելի ասել, ավելի մեծ են, և նրանց մթերումների ծավալը այսօր թույլ է տալիս, որ մենք այս տարի մթերենք 25,000 տոննա խաղող և մոտավորապես 5,000 տոննա պտուղ բանջարեղ են տարբեր։ Ուչխախտելով եղած ավանդույթները, Պրոշյանի կոնյակի գործարանի արդեն նոր ձեռագրով մանրները, չարենցներն ու շիրազները օտարներին պատմելու են մեր երկրի մասին արևահամ հայկական կոնյակի և գինու լեզվով։ Արամ Գրիգորյան, Վահե Սաֆարյան, Լարաբեր։